մեր պայքարը եղել է բացառապես քաղաքական եւ այդպիսին է շարունակվելու է նույնիսկ զինված գործողությունների արդյունքում միևնույնն է ցանկացած իրավիճակ գուցվում է բացառապես քաղաքական որոշումների արդյունքում ես իմ քաղաքական պայքարից չեմ հրաժարվում համոզված եմ եղել եւ համոզված շարունակում եմ պնդել որ Հայաստանին պետք են արմատական փոփոխություններ Համոզված եմ եղել եւ համոզված նորից պնդում եմ, որ Հայաստանին անհրաժեշտ է ինքնիշխանության վերականգնում։ Այն վիճակը, որ այսօր գտնվում է Հայաստան ամբողջովին ամեն ինչ հանձնել է Ռուսաստանին, իր որոշումների ընդունումը ըստ էության հանձնել է Ռուսաստանին, ես կարծում եմ այդ իրավիճակը պետք է փոխվի։ Հայաստանը խնդիր չունի Եվ որևէ ձևով հիմնավորված է, որ մնա եվրասիական տնտեսական միության կազմում։ Հայաստանը պետք է դուրս գա այդտեղից, ազատ ասոցիացիան պայմանագիր ստորագրի։ Իմ համոզմունքը դա եղել է եւ մնում է։ Հայաստանը որևէ խնդիր չունի մնալու ՀԱԲԿ-ում։ ՀԱԲԿ-ը Հայաստանի համար անվտանգության երաշխավոր չէ։ Իմ համոզումը եղել այն եւ մնում է նույնը, որ Հայաստանը պետք է դուրս գա ՀԱԲԿ-ից եւ դիվերսիֆիկացնի իր անվտանգության համակարգը։ Ռուսաստանի հետ կապված Ունենք անվտանգության հետ կապված շահեր, ուրեմն բացառապես ուղիղ երկկողմանի հարաբերություններ։ ՀԱԲԿ-ը մեզ որևէ ձևով չի ապահովելու մեր անվտանգությունը։ Սոցիալ-տնտեսական ներքին քաղաքականության հետ կապված համոզում ես եղել է, որ մենք բացառապես կառավարման համակարգի արմատական փոփոխություններով կարող ենք իրավիճակը փոխել, դա մնում է նույնը։ Ազատ մրցակցություն մնում է նույնը։ Ազատ քաղաքական մրցակցություն մնում է նույնը։ Արդարադատության հաստատում դատարաների անկախություն, որը կարևորագույն խնդիր է, հատկապես այս օրերին եւս մեկ անգամ ես առնչվեցի։ Մնում է նույնը։ Եվ դրա համար մենք իրավունք չունենք, կներեք Արցախի արձով ազատագրված տարածները հայապատկանեն եւ միջազգային իրավունքի առումով ազգերի լիգան դա հանձնել է Հայաստանին եւ նաեւ պայքարի տրամաբանության առումով արյունով ազատագրված հայապատկան տարածներ են եւ որևէ վերադարձ դրանց չի կարող տեղի ունենալ Արցախի անկախությունը եղել եւ մնում է օրակարգի խնդիր ինձ համար ուստի այս ամենը կյանքի կոչելու համար մեզ բացառապես մեկ ճանապարհ է մնում Մենք իրավունք ունենք հապաղել, դանդաղել։ Մենք պետք է երկրում արմատական փոփոխություններ իրականացնել։